Այսօր մենք 6-րդ տարին այս նույն օրը այս նույն ժամին հավաքվել ենք Եռաբլունում, որպեսզի համաստենք իլուր ամբողջ աշխարհին, որ մենք դուրգեն մարդկան նկատմամբ կատարված եղեռնագործությունը, իսկ այդ բարդեմ գործածում եղեռնագործությունը չենք մոռացել։ Ինչ դա ժանավետ, մեզ հետ պատահեց, ծերագիրը դարերի, որից կրկնվեց։ Աս ինչ դա ժանավետ, մեզ հետ պատահեց, ծերագիրը դարերի, որից կրկնվեց։ Ինչպես